Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ողջունում եմ Ալյանս կուսակցությանը, նախագահին, հարգարժան պարոն Տիգրան Ուրիխանյանին, ողջունում եմ իմ հայրենակիցներին։ Ճիշտ է, ունեմ ահագին գործեր, ունեմ ահագին բանու գործ Ղրիմում, բայց այդ ամբողջը թողել եմ ու եկել եմ Հայաստան։ Ու եկել եմ Հայաստան, որովհետև Հայաստանը զվիրավոր է, որովհետև հայ ազգս ծնկի է իջել, որովհետև հայ ազգիս մեջքին կպցրել են կապիտուլացվածի պիտակ։ Դրա համար ես չեմ կարամ իմ տղիս, իմ թորներիս աչքերի մեջ նայեմ։ Դրա համար եկել եմ, որպեսի կարողանամ հայ ազգիս կողքը կաղնա, ծամոքեմ իրա վերքերը, բուժեմ իրա վերքերը, ոտքի կաղնացնեմ։ Ստեղ հնչում են շատ անգամներ, Ռուսաստանի, դա ոչ թե ուլտրարուսական ենք, այլ միակ ուղինա, որ իրոք պտի ընտրենք, միակ ուղինա, որ այլ ընտրանք չունի իրականում։ Այս վերջի պատերազմը մեզ վառ օրինակ։ Պատերազմի ժամանակ իմ կողմից, քանի որ հանդիսանում են նաև Ղրիմի Հանրապետության, Կոմանդիր Նարոդնիվա պոլչենի, հայերեն աշխարհազորայինների հրամանատար, հա, իմ կողմից անձամբ եղել է առաջարկ պատերազմի երկրորդ օրը, 450 մարդիկ, որոնք անցել են Դոնեցկ, Սիրիա, Լիվիա, պատրաստ են հանուն Քրիստոսի, Բրատիա Պա Քրիստոսի գան առանց գումարի պատերազմ։ Իմ ընկերոջ Սանյա Ալեքսանդր Բարադայի կողմից առաջարկվել է 7000 զորք գան ու կռվեն Ղարաբաղում, մինչև որս սպասում են պատասխանի։ Դրա համար այդ առաջարկությունից 4 օր հետո պրեզիդենտ Արմեն Սարգսյանի կողմից ստորագրեց մի օրենք, ոչ թե օրենք, որ Հայաստանի իրավունք չունեն կռվեն վարձկան ուժեր։ Եթե դուք համարում եք, որ այն տղաները, որոնք պատրաստ են մեր ազգի կողքին կաղնած հանուն Քրիստոսի կռվել, դրանք վարձկան ուժեր են, ուրեմն այդ մարդը, որ այդ պատասխանը տալիս է, կամ պետք է տկարամի տեղնի, կամ պետք է դավաճան եղնի։ Ու այս պատերազմն էլ կամ պետք է տկարամի տեղնեին, կամ դավաճան, որը երկուսն էլ համարյան նույն բանն են։ Եթե տկարամի տես վերցրել ես ղեկը, ամբողջ ազգի տանում ես անդունդ, ուրեմն դու արդեն իսկ դավաճան ես։ Մի բուջե մագրուսնը մետ արդեն անցյալում է, բայց պետք է առաջարժվենք, քանի որ արդեն իմ գործընկերները հայտարարեցին, մենք ստեղծել ենք մի հատ անկուսակցական, բայց կուսակցությունների միացմամբ, մի հատ շարժում, որտեղ չկա ոչ վարչապետի առաջնորդ, ոչ մի հատ ինչ-որ բան, ունենք ընդհանուր գաղափար, երկու գաղափար, դա Ռուսաստանի միության հետ, հա, ոչ թե կազմում, այլ միության, որովհետև կազմում դա նշանակում է վերանում է Հայաստանը, իսկ միության հետ, որը որ պրեզիդենտը կա Հայաստան, Ռուսաստան, Բելարուս, այդ տեսակի միություն, և երկրորդը, որպեսի այն աթորը, որը զբաղացնում է վարչապետ կոչեցյալը, ազատվի ու այդ աթորին գա այն անձնավորությունը, որին կընտրի ժողովուրդը։ ժողովուրդը իրոք հանգիստ, հանդարտ, իրականում ոչ թե դմբու անելով կանչեն ու ասեն մենք ենք կամ ես ենք, իրոք նստելով, հանդարտ մտածելով ընտրենք մեր երկրի ղեկավար, որը իրոք ազգը կհանի ոտին։ Ես կուզեի կներեք էլի երկու բառով ասեմ, որ մեր շարժման մեջ կան մարդիկ, որոնք նախկինում եղել են այս կամ այն կուսակցությունների մեջ, թող դա ոչ մեկը չմտածի, թե կապել այդ կուսակցությունների հետ, ոչ։ Նույնիսկ 17 կուսակցություններ կոչվածներից արդեն մարդիկ կան, որ եկել են, ասել են, մենք ուզում ենք ձեր շարժմանը միանանք, որովհետև չեմ ուզում բամբասկատությամբ զբաղվել, դա հարիր չէ տղամարդկան։ Միանում են մեզ, որովհետև տեսնում են իրոք ապագա, իրոք շարժում։ Ուզում եմ երկու ցիտատ վերեմ, որ երկրի ղեկավարը, մեր երկրի ղեկավարը թույլ է տվել Վլադիմիր Վլադիմիրովիչ, «Мне очень жаль, что у вас такие друзья»։ Ով ում ինչ ու պրիկաց է անում։ Ոչ, լավ, ասենք առաջ։ Ուրեմն ևս մի հայտարարություն եւ ավարտեմ։ Հետրվարի 6-ին օպերայի դահլիճում ժամի 1-ին պետք է եղնի այդ շարժման համագումարը։ Ես կխնդրեմ, որպեսի իմ ժողովուրդս ներկա եղնի, որովհետև դրանից հետո պետք է կայացնենք մի հատ փոքր հայլերտ,
Քայլեր, առանց մի հատ արտահայտության, ուղղակի մեր Հայաստանի դրոշներով քայլեր կազմակերպենք ու հիշացնենք մեր ժողովրդին, որ վերևից են երեխեքը, իմ բալեկս, իմ ախպերներս, որ նայում են, որ զգան, որ մենք հենց այնպես չենք թողալու, իրենց նվիրած կյանքերը հենց այնպես չենք թողալու, որ մենք գալու ենք ոչ թե զինված ապստամբության կամ Աստված մի արածը, մենք գալու ենք քաղաքակիրթ ճանապարներով, ազատ ենք այդ աթորը ու ընտրենք նոր մարդը, որը որ արժանի է իրոք այդ աթորին։ Կրկին ողջունում եմ Ալյանս առաջադիմական ցենտրիստական կուսակցության համագումարը եւ կուզենամ, որ ձեր կուսակցությունը դուք միանաք մեր այդ անկուսակցական շարժմանը, որը իրոք տանում է դեպի Ռուսաստանի հետ միության այդ դաշինքին եւ որը տանում է իրոք Հայաստանի զարգացմանը։ Պրիեստուի վաս։ Շնորհակալություն։